Այդ պայմանավորված է, որ եթե 90-ական թվականներին ամիսը մեկ էր տեղի ունենում, հիմա հաճախակի է դարձել, որովհետև երկրի ղեկավարը չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության քաղաքացու պահանջներին։ Հազարամյակներով հայ ժողովուրդը նենց է կրթվել, որ իր հիմքը հանդիսանում է պատմամշակութային արժեքները։ Իսկ եթե մարդը հրաժարվում է իր արմատներից, այդ մարդուն ոնց հարգես։ Այդ մարդը ամեն ինչի ընդունակ է։ Դրա համար էլ մենք այսօրն ենք ընկել անտարբեր ժողովուրդը իր համար ամեն մեկը միտեղ նստած, այսինքն էս վիճակն է։ Ցավոք շատ ցավալի է։ Այդ սպանությունները շարունակվելու է։ Այնքան է շարունակվելու, մինչև դանակը հասնի ժողովրդի ոսկորին, որ էլ աջ ու ձախ չնայի, դնի սաղին նանաները լաց հասնի։ Այս է մեր վիճակը։ Համբերենք, տեսնենք երբ կգա լավ օրերը։